համար եւ անհրաժեշտություն է հանրահիմնությունների կարծում եմ որևէ մեկը սկսկացի տակ չի կարող դնել հույս ունեմ որ այն արդյունավետ կլինի եւ սրանից մենք ունենանք նաեւ ավելի առարկայական առաջարկներ որը միանշանակ կբարելավի այն փաթեթը որն արդեն իսկ առաջին ընթերցման ազգային ժողովի կողմից ընդունվել է եւ դրա վերաբերյալ արվել են բազմաթիվ դերամշակումներ եւ առաջարկներ, որոնց մի մասը նույնպես արդեն իսկ համարել ենք քննարկելի եւ նույնիսկ քննարկված։ Եթե թույլ կտաք, ուղղակի մի փոքր ոչ շատ վաղ անցյալ գնալով, բայց այդուհանդերձ մի փոքր վերջին շրջանի փոփոխությունները, որոնք կատարվել են ընդրական օրենսգրքի շրջանակներում, անդրադարձ կատարեմ։ Ժողովրդավարության ամրապնդման գործում առանցքային նշանակություն ունի ժողովրդավարական ինստիտուտների ընդրական համակարգի շարունակական բարելավումը, եւ սա կասկած որևէ մեկիս մոտ կարծում եմ չի հարուցում։ Օրենսդրությունը բարեփոխելու նախաձեռնությունը Հայաստանի Հանրապետությունում 2018-ից սկսեմ առնվազն, որ մշակվել է ընտրական օրենսգրքում փոփոխությունների նախագիծը, ընտրական օրենսդրության բարելավման քաղաքականությունը հետագայում էլ է շարունակվել, ամրագրվել է 2019 թվականի հոկտեմբերի 10-ի դատական եւ իրավական բարեփոխումների 2019-23 թվականի ռազմավարությունում եւ դրանից փոխող միջոցառումների ծրագրում, արդյունքում 21 թվականի ապրիլի 1-ին ընտրական օրենսգրքում կատարված փոփոխություններով անցում կատարվեց մարքուր համամասնական ընտրակարգի, հաջորդ փուլով 21 թվականի ապրիլի 28-ին քրեական օրենսգրքում եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում նախատեսվեցին ընտրական օրենսդրության խախտման համար պատասխանատվություն նախատեսող մի շարք նորմեր, ավելի ուշ 21 թվականի մայիսի 7-ին ընտրական օրենսգրքում եւ հարակից օրենքներում կատարվեցին մեծածավալ փոփոխություններ, ընտրական օրենսդրությունը բարեփոխելու անհրաժեշտությունը վերահաստատվեց նաև Հայաստանի Հանրապետության դատական եւ իրավական բարեփոխումների 2022-26 թվականների ռազմավարությամբ, որը նախատեսում էր, որ մինչև 23 թվականի առաջի կիսամյակը ընտրական օրենսդրության փոփոխությունների նոր փաթեթ կմշակվի, հիմք ընդունելով 18-21 թվականներին կատարված ընտրական բարեփոխումների վերաբերյալ միջազգային կառույցների դիրքորոշումը, ինչպես նաև 21 թվականին տեղի ունեցած ազգային ժողովի եւ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ընթացքում գույքագրված խնդիրները։ 2021 թվականի հունիսի 20-ին կայացած ազգային ժողովի արտահերթ ընտրությունների եւ 21-22 թվականների համամասնական ընտրակարգով անցկացված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ընթացքում ցակել էին բազմաթիվ խնդիրներ, որոնք արձանագրվել են ինչպես իրավագիրառ մարմինների, այնպես էլ դիտորդական առաքելություն իրականացրած տեղական եւ միջազգային կազմակերպությունների եւ ընտրություններին մասնակցած քաղաքական ուժերի կողմից։ Հաշվի առնելով վերաասածս, առաջարկվել է Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում մի շարք փոփոխություններ եւ լրացումներ կատարել, որի նախագիծը եւ դրանից փաթեթը ներկայացվել է առաջին ընթերցմամբ եւ ընդունվել է ազգային ժողովի կողմից։ Հիմնական խնդիրներին անդրադառնամ, որոնք հասցեագրվել են ընտրական օրենսդրության այս փաթեթում, թեև նախորդիվ տեղի ունեցած ընտրությունների անցկացման համար մատչելիության ուղված տարբեր միջոցառումներ են իրականացվել, բայց տեղամասային կենտրոնների մեծ մասը դեռևս մատչելի չեն հաշմանդամության կամ տեղաշարժման հենաշարժողական դժվարություններ ունեցող անձանց համար։ Եվ ընտրական օրենսդրությամբ բավարար իրավական երաշխիքների ընդլայնումը խթան կհանդիսանա պետության կողմից հաշմանդամություն եւ տեղաշարժման հենաշարժողական դժվարություններ ունեցող անձանց ընտրական իրավունքի իրականացման նպատակով անհրաժեշտ համալիր միջոցառումներ իրականացնելու համար։ Ներկայումս կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակազմը իրականացվում է քաղաքացիական ծառայություն, սահմանված չեն առանձնահատկություններ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը լինելով անկախ սահմանադրական մարմին, աշխատակազմի ձևավորման հետ կապված որոշակի փոփոխություններ է նախատեսում։ Սահմանադրությունը, ինչպես նաև ընտրական օրենսգիրքը, արգելում են ընտրությունների նշանակումն անցկացումն արտակարգ և ռազմական դրության պայմաններում։ Օրենքով կարգավորված չեն բազմաթիվ մանրամասներ այս դրությունների հայտարարման հետ կապված և քննարկումների ընթացքում նաև այս դրույթները համապատասխան փոփոխություններով կառաջարկվեն երկրորդ ընթերցմանը։ Համամասնական ընտրակարգով տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ կուսակցությունների դաշինքների նախընտրական հիմնադրամները մասնավոր բանկերում ձևավորելու պրակտիկան ցույց է տվել, որ նախընտրական հիմնադրամների կառավարման եւ ֆինանսական վերահսկողության ու թափանցիկության ապահովման, ինչպես նաեւ օրենսդրության միատեսակ իրարումն ապահովելու տեսանկյունից նույնպես բազմաթիվ խնդիրներ կան, որոնք հասցեագրել ենք այս փաթեթում։
Ընտրական օրենսգրքի 21 թվականի բարեփոխումներով առաջարկվել է ընտրությունների ֆինանսական վերահսկողության գործառույթը վերապահել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։ Անցած ժամանակաշրջանի փորձը եւ ուսումնասիրությունները վկայում են, որ այս մոտեցման իրագործումը կարող է լրջագույն խնդիրներ ստեղծել, այդ թվում անկանխատեսելի։ Միջազգային փորձագետները, մասնավորապես ժողովրդավարություն իրավունքի միջոցով Եվրոպական հանձնաժողովը, արձանագրել է իր կարծիքում, որ ընտրական գործընթացների նկատմամբ վերահսկողություն իրականացնող մարմինը պետք է օժտված լինի բավարար անկախությամբ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որպես սահմանադրությամբ նախատեսված անկախ մարմին, օժտված է սահմանադրությամբ երաշխավորված անկախությամբ։ Ընտրական օրենսգիրքը սահմանում է վերահաշվարկ իրականացնելու հերթականություն ըստ որոշակի սուբյեկտների, ներկայումս առաջին հերթին վերահաշվարկում են վիճակահանությամբ ընտրված ընտրական տեղամասերի քվեարկության արդյունքները, իսկ վերջում վերահաշվարկվում են այն ընտրական տեղամասերի քվեարկության արդյունքները, որոնց վերաբերյալ ներկայացվել է վերահաշվարկի դիմում։ Խնդիրն այն է, որ դիմումների հիման վրա վերահաշվարկի իրականացումը վերջին հերթում կարող է դժգոհությունների եւ ընտրական գործընթացի նկատմամբ անվստահության մթնոլորտ ստեղծել, հատկապես այն բարագայում, որ վերահաշվարկի իրականացման համար նախատեսված է վերջնաժամկետ։ Այս առումով անհրաժեշտություն կա վերահաշվարկի առաջնահերթությունը տրամադրելու վերահաշվարկի դիմումներին, որոնք ներկայացնելու իրավունք ունեն ընտրական օրենսգրքով նախատեսված սուբյեկտները։ Իր հերթին ընտրական օրենսգրքում բացակայում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախաձեռնությամբ ընտրական տեղամասում վերահաշվարկ իրականացնելու հնարավորությունը, մինչդեռ վերահաշվարկը անհրաժեշտ գործիք է ընտրական գործընթացի նկատմամբ արդյունավետ վերահսկողություն իրականացնելու համար։ Սա նույնպես հասցեագրվել է ընտրական օրենսգրքի փաթեթում։ Ներկայումս թե ազգային ժողովի ընտրություններում, թե համամասնական ընտրակարգով անցկացվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների դեպքում ընտրական ցուցակները գրանցելու նպատակով կուսակցությունները ներկայացնում են իրենց կանոնադրությունները։ Համաձայն ընտրական օրենսգրքի, ընտրական ցուցակի գրանցումը ենթակա է մերժման, եթե կուսակցության կանոնադրությունը չի համապատասխանում կուսակցությունների մասին սահմանադրական օրենքին։ Նշված դրույթի հիման վրա կուսակցության կանոնադրության կուսակցությունների մասի սահմանադրական օրենքին համապատասխանության ստուգման համար պատասխանատու է կենտրոնական կամ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը։ Այս խնդիրը նույնպես քննարկվել է բազմիցս և ազգային ժողովում, և արտագնանիստերի ժամանակ, և այս հարցի վերաբերյալ նույնպես միասնական մոտեցում կձևավորվի, որպեսզի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից կանոնադրության ստուգման գործառույթ չիրականացվի։ Թե ազգային ժողովի, թե տեղական ինքնակառավարման մարմինների հերթական եւ արտահերթ ընտրությունների կազմակերպման եւ անցկացման ժամկետների հարցում սահմանված է տարբեր մոտեցում։ Մասնավորապես արտահերթ ընտրությունների դեպքում սահմանված են առավել սեղմ ժամկետներ, ինչը հնարավորություն չի տալիս հատկապես տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների դեպքում պատշաճ պատրաստվելու ընտրական գործընթացներին, այս ժամկետները նույնպես հստակեցվել են։ Տեղական ինքնակառավարման մասին եւ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքներում ներկայումս կարգավորված չեն այն դեպքերը, թե ավականու անդամնում պետք է ներկայացնի հրաժարականի մասին իր դիմումը մինչեւ ավականու առաջին նիստի գումարումը կամ համայնքի ղեկավարի քաղաքապետի բացակայության դեպքում, այս հարցերը նույնպես հասցեագրված են։ Ընտրական օրենսդրության մի շարք դրույթների խախտման համար պատասխանատվություն նախատեսված չէ, ինչը գործնականում դժվարացնում է այդ դրույթների կատարման ապահովումը։ Վերօգրյալի հաշվառմամբ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին օրենսգրքերի նախագծերի շրջանակներում սահմանվել են նոր զանցակազմեր եւ հանցակազմ։ Փաթեթի ընդունմամբ կարծում ենք հնարավոր կլինի կարգավորել նախորդ ընտրությունների ժամանակ ի հայտ եկած խնդիրները, նպաստել ընտրական համակարգի շարունակական կատարելագործմանը, Հայաստանում ձևավորված ժողովրդավարության ամրապնդմանն ու բարելավմանը։ Կարևոր եմ համարում տեղեկացնել ձեզ նաև, որ նախագծերի փաթեթի մշակմանը մասնակցել են Կենտրոնական ընտրական հանձնաժողովի, Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի, Արդարադատության նախարարության ներկայացուցիչները, Ընտրական համակարգերի միջազգային կազմակերպության Հայաստանյան գրասենյակի IFS Armenia-ի աջակցությունը նույնպես տեղին է։ Նախագծերի փաթեթը մշակելիս հաշվի են առնվել նաև Վենետիկի հանձնաժողովի, քաղաքացիական հասարակության տարբեր ներկայացուցիչների, դիտորդական առաքելությամբ զբաղվող հասարակական կազմակերպությունների կարծիքները և դիտարկումները։ Այս փաթեթի ընդունումը վստահ ենք, որ կնպաստի ընտրությունների պատշաճ կազմակերպման հնարավորությունների ստեղծմանը, նախընտրական քարոշչության ֆինանսական թափանցիկության ապահովմանը և դրան նկատմամբ արդյունավետ վերահսկողությանը, ընտրական գործընթացներին հաշմանդամություն ունեցող անձանց, ինչպես նաև հենաշարժական տեղաշարժման խնդիր ունեցող անձանց
մասնակցության մատչելությանը կբարձրացնի մեր քաղաքացիների վստահությունը ընտրական գործընթացների նկատմամբ, որպես հետևանք կնպաստի լեգիտիմ իշխանության ձևավորմանը, ինչը կարծում եմ բոլորիս նպատակն է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Իգին Հարությունյան, հարգելի գործընկերներ, հարցերի համար գրանցվելու համար խնդրեմ մոտենալ քարտուղարություն, որոշ հարցեր արդեն ունենք, որոշ մասնակիցներ լսումների գրանցվել են։ Առաջի գրանցվածը Դավիթ Խաժակյանն է, Լուսավոր Հայաստան կուսակցությունից, խնդրեմ պարոն Խաժակյան, միասնենք պարոն Խաժակյանի։